Parăză șantierele șarna cum e horizonă. Iar cu riașca tancaina ețov, Hrghăstanul Gătnevo, Haistani Hanapetuțian, Varșapet Nicol Pașinian, Ierek Masnaxele, Evrasiakan, Mičkara Barakan, Horrtin, Neh Kazmov Nistin. Nistum, când Narkvelen, Miuțian, Gorțuna, Iuțian, Vera Beroh, Mișar, Karcer, Antradarce, Egelia, Atama, Antam, Ierkrneli, Pohadarce, Vartakin, Areftri, Apahova, Grakan, Ajaxuțian, Mičot, Sarunerin, Global, Klima, Ekanura, Karkira, Gorțman, Șurci, Antanur, Motețuneri, Mășakman, Uțian, Banaliknerin, Ievailen. Ia Atama, Mičkara Barakan, Horrtin, Nistia, Ashatan, Knere, Șaunakvelen, այսօր ընդլայնված կազմով հանդիպման շրջանակում։ Մինչ Եվրասիական միջկառավարական խորհրդի նեղ կազմով նիստին մասնակցելը Նիկոլ Փաշինյանին ընդունել էր Ղրղստանի նախագահ Սադիր Ժապարովը։ Երկու երկրների ղեկավարները ողջույնի խոսքերով հանդես գալուց հետո գոհնակություն են հայտնել քաղաքական երկխոսության բարձր մակարդակից և վերահաստատել են փոխգործակցությունը զարգացնելու պատրաստակամությունը։ Նիկոլ Փաշինյանը և Սադիր Ժապարովը մտքեր են փոխանակել նաև տարածաշրջանային անվտանգության հարցերի և մարտահրավերների շուրջ։ Զրուցակիցները համակարծիք են եղել, որ հակամարտությունները, արկախնդիրները պետք է կարգավորվեն բացառապես խաղաղ ճանապարհով։ Օգոստոսի 20-ին Նիկոլ Փաշինյանը մասնակցել է ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի ընդլայնված կազմով նիստի աշխատանքներին։ Կառավարությունների հարգելի ղեկավարներ, հանդիպման հարգելի մասնակիցներ, կցանկանայի ելույթը սկսել Ուլուգբեկ Ասամիդինին ուղղված շնորհավորական խոսքով Ղրղստանի այս գեղատեսիլ անկյունում մեզ ցուցաբերած ավանդական ջերմ ընդունելության և հյուրընկալության համար։ Սրտանց ողջունում եմ Ուզբեկստանի վարչապետ Աբդուլլա Նիգմատիին, ինչպես նաև Կուբայի կառավարության լիազոր ներկայացուցիչին։ Անդրադառնալով օրակարգային հարցերին, վարչապետ Փաշինյանը նախ խոսել է տրանսպորտային ոլորտի կարգավորման միասնական սկզբունքների մշակման հարցից։ Ըստ Հայաստանի վարչապետի, անդամ պետությունների 2021-ից 2023 թվականների տրանսպորտային համակարգված քաղաքականության իրագործման ճանապարհային քարտեզը ոլորտի զարգացման հավասարակշռված ծրագիր է։ Փաստաթուղթը նախատեսում է եվրասիական տրանսպորտային միջանցների համալիր զարգացում և հետևողական աշխատանք այս ոլորտում ԵԱՏՄ երկրների օրենսդրությունները ներդաշնակեցնելու ուղղությամբ։ Նախորդ տարի մենք համոզվեցինք, որ ԵԱՏՄ-ի ներսում տրանսպորտային լոգիստիկ համագործակցության պահանջարկ կա։ Համավարակի ընթացքում միության շրջանակում ձևավորվեցին կանաչ միջանցքներ առանցքային ապրանքների համար։ Մեծամասնապես այս միջոցառումների շնորհիվ մեզ հաջողվեց կանխել միության շուկայում պարենի դեֆիցիտի և փոխադարձ առևտրում ընդհատումների առաջացումը։ Կցանկանայի նշել նաև օրգանական գյուղատնտեսական արտադրանքի ընդհանուր շուկայի ձևավորման ճանապարհային քարտեզի իրականացման արդիականությունը։ Ակնհայտ է, որ սույն փաստաթղթով նախատեսված միջոցառումները կնպաստեն միության ագրոարդյունաբերական համալիրի և ագրարային շուկայի կայուն զարգացմանը։ Ապա Նիկոլ Փաշինյանը խոսել է ներքին և արտաքին շուկաներում ԵԱՏՄ-ում արտադրվող արտադրանքի մրցունակության բարձրացումից։ Նա ընդգծել է արտահանման համար համատեղապահովագրական աջակցության համակարգի ձևավորման կարևորությունը։ Եվրասիական ընկերության ապահովագրական լրացուցիչ կարողությունների ստեղծմամբ էլ կավելացվեն ապահովագրական աջակցության ծավալները միության ներսում, առևտրի և երրորդ երկրների արտահանման համար, նկատել է Փաշինյանը։ Հարգելի գործընկերներ, մենք համոզված ենք, որ մեր միության արդյունավետ զարգացման առանցքային բաղադրիչներից է գազի, նավթի և նավթամթերքի ընդհանուր շուկաների նորմատիվային բազայի ստեղծման ուղղությամբ հետևողական և թափանցիկ աշխատանքը։ Միության էներգետիկ ներուժի արդյունավետ օգտագործումը կարող է դառնալ բազմաթիվ մարտահրավերների պատասխան, նպաստելով էներգետիկ անվտանգության ամրապնդմանը և մեր երկրների տնտեսությունների կայուն զարգացմանը։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ Հայաստանի Հանրապետությունն իր գոհնակությունն է հայտնում հանձնաժողովի և անդամ պետությունների լիազոր մարմինների կողմից միության գազի, նավթի և նավթամթերքի ընդհանուր շուկաների ձևավորման ուղղությամբ կատարված նշանակալի աշխատանքի կապակցությամբ, ինչն արտացոլված է ներկայացված զեկույցներում։ Այս տարի անդամ երկրները հանձնաժողովի հետ միասին սկսեցին միության գազի ընդհանուր շուկայի ձևավորման վերաբերյալ միջազգային պայմանագրի քննարկումը։ Ակնկալում ենք շարունակական կառուցողական աշխատանք, հիմնված փոխմբռնման վրա և հաշվի առնելով միության բոլոր անդամ երկրների շահերը։ Գոհունակությամբ կցանկանայի նաև նշել, որ մեզ հաջողվեց համաձայնեցնել նավթի և նավթամթերքի ընդհանուր շուկայի ձևավորման հայեցակարգը միության բոլոր պետությունների կողմից ավանության արժանացած 5 սկզբունքների հիման վրա։ Նիկոլ Փաշինյանը ելույթը եզրափակել է բնապահպանության և կլիմայի հարցերին անդրադառնալով, ուղղություն, որն ըստ վարչապետի պահանջում է լրացուցիչ ջանքեր և բազմակողմանի համագործակցություն։ Մենք կարծում ենք, որ մեր միության շրջանակում անհրաժեշտ է լուրջ բազմաշերտ երկխոսություն, որը թույլ կտա կրճատել կլիմայի փոփոխության վրա ազդող բացասական գործոնները միևնույն ժամանակ ապահովելով տնտեսական աճի և զարգացման պայմաններ։ Մենք աջակցում ենք ջերմոցային գազերի արտանետումների և բնապահպանական վճարների համակարգի կարգավորման մեխանիզմների ներդաշնակեցման ուղղությամբ բարձր մակարդակի աշխատանքային խմբի ստեղծման գաղափարին ԵԱՏՄ-ում բնապահպանական գործունեությունը խթանելու նպատակով։
ԵԱՏՄ-ի անդամ պետությունների վարչապետները հանրադարձել են նաև ԵԱՏՄ-ի անդամ երկրների բյուջեների մինչև 2020 թվականին ներմուծվող մաքսատուրքերի գումարների հաշվառման եւ բաշխման հարցին։ ԵԱՏՄ-ի երկաթուղային տրանսպորտի տարածքի ներուժի զարգացման ուղղությամբ ինտեգրացիոն փոխգործակցության հնարավորությունների որոշվել է ձևավորել միությունում թվային փոխակերպման հարցերով բարձր մակարդակի աշխատանքային խումբ։ Ներկայացվել են 2020 թվականի ԵԱՏՄ գազի, նավթի եւ նավթամթերքի ընդհանուր շուկաների ձևավորման ընթացքի մասին զեկույցներ, ինչպես նաեւ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի տարեկան հաշվետվությունը հանձնաժողովի 2000 թվականի որոշումների նախագծերի կարգավորիչ ազդեցությունների գնահատման մոնիտորինգի վերաբերյալ։ Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստի նեղ եւ ընդնայված կազմով հանդիպումների արդյունքներով ստորագրվել են մի շարք փաստաթղթեր։ Որոշվել է Եվրասիական միջկառավարական խորհրդի հաջորդ նիստն անցկացնել այս տարվա հոկտեմբերին Երևանում։ Տիգրան Մագիմյան, Հորիզոն։ Աֆղանստանը այսօրերին ընդհանուր թեմա է դարձել համաշխարհային ուժային կենտրոնների քննարկումների օրակարգում։ Աֆղանստանի մասին են քննարկում Մոսկվայում, Վաշինգտոնում, Նյու Յորքում, Բրյուսելում, Պեկինում։ Գլխավոր ակնկալիքը ներառական կառավարության ստեղծումն է։ Աֆղանստանում բավական արագ ընթացող գործողությունները հատկապես ՆԱՏՕ-ում այս պահի համար արագ լուծումներ գտնելու անհրաժեշտություն են ստեղծում։ Հենց այդ նպատակով է, որ ռազմական դաշինքը անդամ երկրների արտաքին գործերի նախարարների հանդիպում է նախատեսում։ Այդ մասին խոսել են Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը և ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը և ես քննարկել ենք Աֆղանստանի հարցով ՆԱՏՕ-ի և արտաքին գործերի նախարարների վիրտուալ հանդիպումը։ Մենք ընդգծել ենք սերտ համագործակցության կարևորությունը դաշնակից և մեր աֆղան գործընկերների ապահով պատշաճ դուրս բերումը։ Այս ընթացքում New York Times-ը տեղեկություններ է հրապարակել, որ Թալիբան շարժման գրոհայինները սկսել են փնտրել և ձերբակալել տեղի բնակիչներին, որոնք օգնել են Միացյալ Նահանգներին և ՆԱՏՕ-ին։ Այդ տեղեկությունները հիմնված են գլոբալ վերլուծության նորվեգական կենտրոնի գաղտնի փաստաթղթի վրա, որը պատրաստվել է ՄԱԿ-ի համար։ Սա այն դեպքում, երբ մի քանի օր առաջ Թալիբանը հայտարարել էր, որ բոլորին համաներում է շնորհելու։ Օտարերկրյա դեսպանատների մոտ հարյուրավոր աֆղաններ են երեք հավաքվել փախստականի կարգավիճակ ու վիզա ստանալու համար։ Այդուհանդերձ, վերջին օրերին Թալիբանը փորձում է նոր իմիջ ձևավորել, հայտարարելով, որ պատրաստ է երկխոսություն սկսել այլ կազմակերպությունների հետ և մտադիր է լավ հարաբերություններ ունենալ բոլոր երկրների, այդվում Միացյալ Նահանգների հետ։ Օրեր առաջ Մեծ Բրիտանիայի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը նույնիսկ հրապարակավ հայտարարեց, որ անհրաժեշտ է շանս տալ Թալիբանին իրենց այլ կերպ դրսևորելու համար։ Միաժամանակ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը հետաքրքիր ուղերձ է եղել։ Նա նշել է, որ եթե իրավիճակը սխալ ընթանա, ապա ՄԱԿ-ը կարող է վերանայել իր մանդատը։ Եթե իրավիճակը զարգանա սխալ ուղղությամբ, մենք ստիպված կլինենք ուսումնասիրել մանդատի հարմարեցման հնարավորությունը։ Եթե հաջողվի հասնել ներառական կառավարության ձևավորմանը, ինչպես նաև եթե Թալիբները թույլ տան տարհանել Քաբուլից հեռանալ ցանկացողներին և թույլ չտան ահաբեկչության խմբավորումների վերադարձը Աֆղանստան, ՄԱԿ-ի առաքելության մանդատը կարող է երկարաձգվել բարենպաստ պայմաններով։ Ռուսաստանը անդրադառնալով Աֆղանստանին հայտարել է, թե հանդես է գալիս Աֆղանստանում համազգային երկխոսության օգտին, որը թույլ կտա Աֆղանստանում ձևավորել ներկայացուցչական կառավարություն։ Մենք կողմ ենք համազգային երկխոսությանը, որը թույլ կտա Աֆղանստանում ներկայացուցչական կառավարություն ձևավորել։ Այս իրավիճակում Մոսկվան հաստատում է ի նպաստ Աֆղանստանում ազգային երկխոսության արտաքին պայմաններ ստեղծելու իր հետևողական գիծը։ Ռուսաստանը ողջունել է Թալիբների հայտարարությունը Աֆղանստանի այլ քաղաքական ուժերի հետ երկխոսության գնալու ցանկության մասին, բայց եւ այնպես այս երկիրը մասնակիորեն դուրս է բերում իր քաղաքացիների։ Չինաստանը եւս հայտարարել է, որ ակնկալում է Թալիբանի կողմից նոր կառավարություն ստեղծելու պարտավորության կատարումը։ Աֆղանստանում Թալիբների ներկայացուցիչ Սուխայել Շահինն էլ իր հերթին հայտարարել է, որ Չինաստանը կարող է ապագայում իր ներդրումը ունենալ Աֆղանստանի զարգացման գործում։ Քրիստիանա Գուլյան, Հորիզոն։ Աֆղանստանում Միացյալ Նահանգների և ՆԱՏՕ-ի ուժերի նախկին հրամանատար և Միացյալ Նահանգների հետախուզության նախկին ղեկավար Դեվիդ Պետրեուսը չի բացառել, որ Թալիբանի իշխանության հաստատմամբ Աֆղանստանը դառնա միջազգային ահաբեկչության կենտրոն, ըստ նրա աֆղանական զորքի այս պարտությունը ավելի շատ կապված է ամերիկյան օդուժի դուրսբերման հետ։ Այդ կերպ անհնար դարձավ աֆղանական զորքին օդից աջակցությունը։ Պետրեուսը նշել է, որ հնարավորություն կար 2,500-3,000-անոց ամերիկյան զորակազմ դեռ պահել Աֆղանստանում։ Աֆղանստանին առնչվող հետաքրքիր մանրամասները հրապարակել ամերիկյան Wall Street Journal-ը, ըստ պարբերականի հունիսին Բայդեն-Պուտին հանդիպման ժամանակ Ռուսաստանի Դաշնության նախագահը իր ամերիկացի գործընկերոջը հայտնել է, որ Ռուսաստանն ու Չինաստանը դեմ են Միջինասիայում և Աֆղանստանում Միացյալ Նահանգների ռազմական ներկայությանը։ Պարբերականի աղբյուրները նշել են, որ Պուտինի դիրքորոշումը նշանակում է, որ Ռուսաստանը ցանկանում է գերակայել Միջինասիայում և տարածել իր ազդեցությունը, քան Միացյալ Նահանգների հետ համագործակցել Աֆղանստանի խնդիրների լուծման հարցում։ Հայտնի է, որ Միացյալ Նահանգները
Uzbekistanum yev Ghirghistanum gtnvogh ir bazannere oktagortsel e Afghanistani dem paterazmi skzbum, sakayn heto arten lkhel e. 2021-in arten tegekutyun kar, vor Afghanistanits zorkere durs berelut heto Miatsial Angnere karogh e hents Michin Asiayum drank tegakayel. Aveli vagh rusakan kommersantner grel, vor nuyn Putin-Biden hantipan zhamanak Putin-n arachharkel er afghanakan ugutyamb hamarkarkhel gortsoghutyunere. Masnavorapes gortsi dnel Tajikistanum u Ghirghistanum rusakan bazannere. Կանսլերի պաշտոնում Անգելա Մերկելը վերջին անգամ կայցելի Մոսկվան, այսօր հանդիպում կունենա Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Սա նրանց առաջին դեմ-առդեմ հանդիպումն է կորոնավիրուսի համաճարակի սկզբից ի վեր։ Նրանց օրակարգում հարցերի ընդգրկուն շրջանակ է՝ երկկողմ համագործակցությունից մինչև միջազգային ու տարածաշրջանային հարցեր։ Ի դեպ, գերմանական լրատվամիջոցները նշում են, որ սա Մերկելի ընդհանրապես 20-րդ այցն է Մոսկվա։ Վերջին շաբաթներին նա հրաժեշտի հանդիպումներ է ունենում տարբեր երկրներում, նա եղել է Միացյալ Նահանգներում, Մեծ Բրիտանիայում, Բելգիայում։ Չինաստանը թույլատրում է երրորդ երեխան ունենալ, նման որոշում է կայացրել ժողովրդական ներկայացուցիչների համաչինական ժողովի մշտական կոմիտեն։ Նշվում է նաև, որ պետությունը ձեռնարկում է աջակցության տարաբնույթ միջոցառումներ, այդ թվում ֆինանսական, բնակարանային և աշխատանքային, նվազեցնելու ընտանիքների բեռը, որը կապված է երեխաների ծննդի, դաստիարակության ու կրթության հետ։ Դեռևս հուլիսի 20-ին հաղորդվել էր, որ Չինաստանի իշխանությունները որոշում են ընդունել չեղարկել տուգանքները երրորդ երեխայի ծննդի դեպքում։ Չինաստանի պետխորհրդում նաև հայտարարել էին, որ 2025 թվականին կմշակվի ծնելիության խթանման ակտիվ միջոցառումների քաղաքականություն։ Հայտնի նորարար Իլոն Մասկը հայտարարել է մարդանման ռոբոտի Tesla Bot ստեղծելու մտադրության մասին։ Ըստ նրա, Tesla ընկերությունը 2022 թվականին կներկայացնի այդ ռոբոտի նախատիպը։ Նա այդ մասին ասել է կորպորատիվ կոնֆերանսի ժամանակ։ Այն կունենա մարդու հասակ մոտ 172 սանտիմետր, կկշռի 56 կիլոգրամ, օժտված կլինի արհեստական ինտելեկտով։ Այն կհավաքվի թեթև կոնստրուկցիաներից, դեմքի փոխարեն մոնիտոր կլինի, որի վրա կերևա կարևոր տեղեկությունը։ Երեք Հայաստանում կատարվել է 7864 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 508 նոր դեպք, դա կազմում է թեստավորվածների 6.4%-ը։ Ունենք 293 առողջացած, 5 մահվան դեպք կորոնավիրուսային հիվանդությամբ, այս պահին փաստացի բուժում է ստանում 7131 պացիենտ։ Այժմին այսքանն էր մեր հաջորդ հանդիպումը, ժամը 18-ին է առայժմ։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։